Ողջույն։ Կարծես մեզ եւ մեր ծրագիրն արդեն հասցրեցիք ճանաչել։ Հիշեցման կարգով ասեմ, որ EduVen Hub-ը շարժական ինովատիվ կրթարան է, որն արդեն հասցրել է անցնել ավելի քան 18000 կիլոմետր եւ տարածել մեդիակրթություն երիտասարդների շրջանում, հատկապես նրանց, ովքեր ապրում են գյուղական համայնքներում։ Որպեսզի պատկերացնեք, թե 18000 կիլոմետրը որքան է, բավական է հիշել, որ օրինակ Երևանից Լոս Անջելես 11000 կիլոմետր է։ Edu բառը education, կրթություն բառի կրճատ տարբերակն է։ Վենը մեր ծրագրի սիմվոլ եւ տրանսպորտային միջոց մեքենայի թափքի տեսակն է, իսկ hub-ը նշանակում է հանգույց, այսինքն շարժական կրթական հանգույց։ Ծրագիրն իր տեսակի մեջ առաջինն է ԱՊՀ տարածաշրջանում, որը հասցրել է մեդիակրթություն տարածել ոչ միայն Հայաստանի տարբեր մարզերում, այլ նաև Ռուսաստանում, Վրաստանում եւ Ուկրաինայում։ Ընդ որում այս բոլոր երկրներ մեր թիմն ուղևորվել է հենց մեր Վեն տեսակի ավտոմեքենայով։ Արդեն այս տարի որոշեցինք մեդիագրագիտության դասընթացները տեղափոխել նաև on-line հարթակ եւ այս փուլում նկարել 10 վիդեոդաս։ Դիտելով EduVen Hub-ի վիդեոդասերը դուք կստանաք հնարավորություն մասնակցելու մրցույթի պայմանները հետեւյալն են. անհրաժեշտ է դիտել բոլոր 10 վիդեոները, այնուհետև մենք ձեզ կուղարկենք թեստային հարցեր եւ մեկ առաջադրանք։ Թեստային հարցերին ճիշտ պատասխանած եւ առաջադրանքը կատարած մասնակիցները կստանան հնարավորություն շահելու տարբեր մրցանակներ, այդ թվում GoPro ոճի տեսախցիկներ եւ Երևանում անցկացվելիք երկօրյա կրթական սեմինարի տոմսեր։ Այսօրվա վիդեոդասի հիմնական թեմաներն են մոնտաժն ու բլոգի առաջխաղացումը։ Իհարկե կանդրադառնանք նաև Erasmus+ ծրագրին ու կներկայացնենք հետաքրքիր փաստեր։ Վեգա, իսկ դու սիրում ես մոնտաժի process-ը։ Կախված նրանից, թե ինչ եմ մոնտաժում, եթե խոսքը կարճ ռիլերի եւ այդպես ինչ-որ էսթետիկ վիդեոների մասին է, այդ դեպքում այո, բայց երկար վլոգներ եւ երկար վիդեոներ մոնտաժել անկեղծ ասած այնքան էլ չեմ սիրում։ Իսկ դու։ Ես ճիշտ է բազմաթիվ անգամ շեշտել եմ, որ մոնտաժը բավականին բարդ եւ երկար գործընթաց է, այնուամենայնիվ ես սիրում եմ մոնտաժի process-ը, քանի որ ես առաջին մարդ եմ լինում, ով դիտում է տեսանյութը։ Իմ նոր վիդեոն կմոնտաժես։ Վիդեոյի ստեղծման վերջին ամենակարևոր ու բարդ փուլերից մեկը մոնտաժն է։ Պրոֆեսիոնալ մոնտաժային ծրագրերը սովորաբար բավական բարդ ծրագրեր են լինում ու դրանք օգտագործելու համար անհրաժեշտ են լինում հզոր համակարգիչներ։ Նմանատիպ ծրագրերից ամենահայտնիներն են Adobe Premiere Pro-ն, Adobe Audition-ը, Final Cut-ը, Sony Vegas-ը եւ այլն։ Բացի ծանր լինելուց, այս ծրագրերը ունեն եւս մի ոչ այնքան հաճելի կողմ, դրանք վճարովի են։ Իհարկե, ինչպես շատերս գիտենք, կան մարդիկ, ովքեր նախընտրում են ներբեռնել, այսպես ասած, անօրինական, անվճար տարբերակները, սակայն նույնիսկ այս դեպքում անվճար տարբերակները ոչ միայն բնականաբար որոշ ֆունկցիաներով զիջում են, այսպես ասած, օրինական ներբեռնածներին, այլև միևնույն է բավական ծանր են աշխատում։ Իհարկե բարեբախտաբար կան նաև ավելի թեթև, ոչ այնքան պրոֆեսիոնալ ծրագրեր նախատեսված ինչպես համակարգիչների համար, ինչպիսիք օրինակ մի ժամանակ շատ հայտնի Movie Maker-ներ կամ iMovie-ն, VideoPad-ը եւ այլն, այնպես էլ ծրագրեր նախատեսված հեռախոսների համար։ Ընդ որում կարծում եմ սրանք շատ ավելի լավ տարբերակներ են, քանի որ հեռախոսի համար նախատեսված մոնտաժային ծրագրերը շատ ավելի թեթև են աշխատում եւ դրանցով աշխատել սովորելը շատ ավելի հեշտ է։ Իդեպ այժմ այս ծրագրերից շատերը այնքան ֆունկցիոնալ են, որ եթե չեք որոշել հոլիվուդյան ֆիլմ մոնտաժել, այլ պարզապես YouTube-յան վիդեո եք մոնտաժելու, դժվար թե ինչ-որ ֆունկցիաների պակաս գա, քանի որ դրանք օրեցօր զարգանում են եւ շարունակում են ավելացնել նոր ֆունկցիաներ ու հնարավորություններ։ Այսպիսի ծրագրերից են օրինակ CapCut-ը, VideoLip-ը, VN-ը, InShot-ը եւ այլն։ Չնայած այս ծրագրերի բազմաթիվ տարբերություններին, դրանց հիմնական գործիքները, ֆունկցիաները եւ մոնտաժի այսպես ասած հիմունքները հիմնականում նույնն են, այնպես որ փորձենք ցույց տալ դրանցից մի քանիսը։ Սկսենք ավելի հեշտից, հեռախոսի համար նախատեսված մոնտաժային ծրագրերից, քանի որ այս դեպքում նույնպես հիմունքները եւ գործիքները սովորաբար նույնն են լինում ու համընկնում են, մենք ձեզ ցույց կտանք CapCut հավելվածի միջոցով, սակայն դուք այն ամեն ինչ կսովորեք կկարողանաք կիրառել նաեւ այլ հավելվածներով։ Իհարկե առաջին քայլը կամ գործողությունը, որ մտքին գալիս է մոնտաժ ասելիս, դա կադրերը կտրելն է, իսկ կտրում ենք այս գործիքով։
Ավելորդ հատվածը հեռացնելու ու մեզ անհրաժեշտ երկու կադրը միմյանց միացնելու համար պետք է սեղմել I այստեղ։ Speed արագություն կոճակը թույլ կտա արագացնել կամ դանդաղեցնել վիդեոն ձեր ցանկացած հատվածում։ Այս կոճակով կարող եք կարգավորել վիդեոյի ձայնը, իսկ մյուսով ավելացնել գործողություններն ու անցումները, օրինակ այսպես։ Այս ֆունկցիաներից յուրաքանչյուրը խորհուրդ ենք տալիս հերթով փորձել, հիշել դրանք, որպեսզի անհրաժեշտության դեպքում հեշտորեն գտնեք։ Իսկ հիմա անցնենք մյուս կարևոր գործողությանը, ինչպես վիդեոյի վրա ավելացնել տեքստ։ Դրա համար պարզապես սեղմում ենք տեքստի կոճակը ու բացված դաշտում գրում այն, ինչ մեզ պետք է։ Հավելվածը տալիս է այսքան լայն հնարավորություն տեքստը ձևավորելու, շարժելու, ընդգծելու եւ այլն։ Հաճախ եք տեսել, չէ, որ վիդեոյի վրա հայտնվում է մեկ այլ վիդեո, լուսանկար, սթիքեր կամ այլ էլեմենտ։ Այս հատվածում դա կարող եք անել այս կոճակով։ Ընդ որում, ինչպես տեքստի դեպքում, այս էլեմենտը նույնպես հնարավոր է շարժել, մեծացնել, փոքրացնել եւ այլն։ Ցանկացած էլեմենտ, կլինի դա մեր հիմնական վիդեոն, թե դրա վրա ավելացված նկար, տեքստ կամ այլ բան, շարժելու համար մեզ միշտ կօգնի այս փախլավայի տեսք ունեցող կոճակը։ Բավական է դրանից տեղադրել վիդեոյի սկզբում, եւ մենք կարող ենք շարժել այն ինչպես կցանկանանք։ Այսինքն, եթե առանց այս կոճակը դնելու փորձենք վիդեոն մեծացնել այսպես, այն ամբողջությամբ կմեծանա բոլոր հատվածներում։ CapCut հավելվածն ունի անվճար երաժշտության ցանկ, որը թույլ է տալիս ոչ միայն ընտրել ձեր ցանկացած ոճի եւ ժանրի երաժշտություն, այլ որ ամենակարևորն է, ունի հեղինակային իրավունքներ, այսինքն դրանք բաց են օգտագործման համար։ Բայց եթե ուզում եք տեղադրել ձեր սիրած ինչ-որ հայտնի երգ, որը չկա հավելվածում, ապա կարող եք այստեղ ավելացնել այդ երգի տեսահոլովակը ու այս գործիքի միջոցով առանձնացնել երգը կադրից, ջնջել կադրն ու օգտագործել միայն երգը։ Եթե կադրն ունի օրինակ լուսավորության խնդիր, ինչպես լուսանկարի դեպքում, այն նույնպես հնարավոր է մի քիչ կարգավորել, օգտագործելով այս կոճակները կամ էլ այս պատրաստի ֆիլտրերից որևէ մեկը։ Այստեղ կարող եք գտնել նաև թրենդային վիդեո էֆեկտներ ու անցումներ, որոնք շատ տարածված են սոցիալական ցանցերում։ Ինչպես համոզված եմ նկատեցիք, այս ծրագիրը ունի հարյուրավոր ֆունկցիաներ, որոնք բոլորը ցավոք մեկ վիդեոյում ցույց տալ հնարավոր չէ, սակայն հավատացեք, որ եթե տիրապետեք հիմնական գործիքներին, մնացած ֆունկցիաները ձեզ համար շատ հեշտ կլինեն։ Մոնտաժի ժամանակ, անկախ նրանից մոնտաժում եք հեռախոսով թե համակարգչով, կամ մի շատ կարևոր կետ, որին պետք է առանձնակի ուշադրություն դարձնել, դա ձայնն է։ Այսինքն ցանկացած աուդիո, որը հնչում է ձեր վիդեոյի ընթացքում, կլինի դա ձեր խոսքը, կլինի դա ինչ-որ մեկի խոսքումից դուք հարցազրույց եք վերցնում, կլինեն դրանք ձայնային էֆեկտներ, թե երաժշտություն։ Իհարկե, ինչպես արդեն նշել ենք, եթե ցանկանում եք ձեր վիդեոն հետագայում տեղադրել սոցցանցերում, հատկապես օրինակ YouTube-ում, շատ կարևոր է, որ ձեր ընտրած երաժշտությունը չունենա հեղինակային իրավունք։ Առանց հեղինակային իրավունքի կամ այսպես ասած copyright free երգեր ու երաժշտություն կարող եք գտնել ինչպես YouTube-ի համապատասխան ձայնադարանից, այնպես էլ բազմաթիվ նմանատիպ YouTube անալիքներից։ Եթե վիդեոյում հնչում է խոսք, ապա խորհուրդ եմ տալիս դրա համար ընտրել ոչ թե երգ, այլ երաժշտություն, քանի որ հակառակ դեպքում երգի բառերը կարող են խառնվել ձեր խոսքին եւ լսողը ստիպված կլինի լարվել, տարբերելու համար ձեր բառերը երգչի բառերից։ Ձեր ընտրած երաժշտությունը պետք է լինի պարզապես ֆոնային, այսինքն լինի շատ ավելի ցածր, քան ձեր խոսքն է, որպեսզի ոչ թե խանգարի դիտողին, այլ հակառակը վիդեոն ավելի դինամիկ դարձնի եւ հեշտ դիտելու համար։ Մեծ ֆայլերի հետ աշխատելու, ավելի բարդ եւ պրոֆեսիոնալ մոնտաժ անելու համար ամենատարածված եւ լավագույն ծրագրերից է համարվում Adobe Premiere Pro ծրագիրը։ Դրա համար կփորձեմ ձեզ ներկայացնել այն պարզագույն քայլերը, որոնք որ անհրաժեշտ են իմանաք ծրագրից օգտվելու համար։ Բայց պետք է անպայման հիշեք, որ ծրագրից օգտվելու համար պետք է ունենաք համապատասխան պահանջներով համակարգիչ։ Օրինակ, ձեր համակարգիչը պետք է ունենա առնվազն 4 GB օպերատիվ հիշողություն, կոշտ սկավառակում խորհուրդ է տրվում ունենալ առնվազն 10 GB ազատ տարածք, համապատասխան օպերացիոն համակարգ եւ էկրանի չափսեր։ Մոնտաժը սկսելու համար բացում ենք ծրագիրը։ Տալիս ենք համապատասխան կարգավորումները, սովորաբար այստեղ որևէ բան փոխել պետք չէ, միայն գրում ենք ֆայլի անունը եւ մեր առջև հայտնվում է ինտերֆեյսը։ Ինտերֆեյսում եղած պատուհանների դասավորվածությունը կարող եք փոփոխել ըստ ցանկության։ Ծրագիրը տալիս է այդ հնարավորությունը։
Media Browse կամ Project բաժիններից ընտրում կամ ներմուծում ենք այն ֆայլերը, որոնք ցանկանում ենք մոնտաժել եւ ավելացնում ենք timeline հատվածում։ Այստեղ արդեն սկսվում է ընդհանուր աշխատանքը ֆայլերի հետ։ Գործիքներ բաժնից կարող ենք ընտրել ցանկացած գործիք եւ օգտագործել դրանք ֆայլը կտրելու, տեղափոխելու, երկարացնելու, կարճացնելու եւ այլ գործողություններ կատարելու համար։ Ցանկացած ֆայլ բաղկացած է վիդեոից եւ աուդիոից։ Սրանց հետ առանցին աշխատելու համար նախ պետք է առանձնացնել իրարից, ահա այսպես։ Lumetri Colors բաժնի օգնությամբ կարող ենք տարատեսակ էֆեկտներ օգտագործել վիդեոյի համար, կախված ձեր ցանկությունից, թե ինչպես կամ ինչ ոճով եք ցանկանում մոնտաժել ձեր տեսանյութը։ Օրինակ ես Lumetri Color Creative բաժնից կօգտագործեմ այս գունային էֆեկտը, քանի որ այն ինձ իրոք դուր է գալիս։ Իսկ Effects բաժնից հնարավոր է օգտագործել տարբեր էֆեկտներ, կադրերի անցումներ եւ այլ էֆեկտներ թե վիդեոյի եւ թե աուդիոյի համար։ Ես նախապես ներբեռնել եմ էֆեկտների տարբեր փաթեթներ եւ նախընտրում եմ օգտագործել հենց դրանք, քանի որ սրանք ավելի յուրահատուկ են եւ շատ չեն օգտագործվում մոնտաժների ժամանակ։ Կընտրեմ վիդեո անցումի այս տարբերակը։ Գեղեցիկ է, չէ՞։ Ցանկացած վիդեո, աուդիո ֆայլի կամ էֆեկտի վրա մկնիկով կտացնելիս ձախ անկյունում կտեսնեք Effects Control պատուհանը, որտեղից կկարողանաք կառավարել ձեր ֆայլերը, օրինակ մոտիկացնել կամ հեռացնել կադրը, կադրին տալ որոշակի թափանցիկություն, պտտացնել, տեղաշարժել, արագացնել կամ դանդաղացնել այն։ Չմոռանաք մոնտաժի ժամանակ անպայման պահպանել կադրերի հերթականությունը ըստ սցենարի, քանի որ դա էականորեն կհեշտացնի գործընթացը։ Երբ արդեն ունեք ձեր պատրաստի ֆայլը, տեսանյութը պահպանելու համար պետք է մտնել File, Export, Media, Format բաժնում ընտրեք H 264 տարբերակը, ապա ներքևի հատվածից ընտրեք այն չափսը, որով ցանկանում եք պահպանել ձեր տեսանյութը։ Օրինակ կարող եք ընտրել YouTube-ի, Facebook-ի, Twitter-ի չափսերով կամ պարզապես ընտրեք բարձր որակով, High Quality տարբերակը եւ սեղմեք Export։ Ահա եւ վերջ, ձեր ֆայլը պահպանված է։ Բնականաբար սրանք այն պարզագույն քայլերն են, որոնք ձեզ կօգնեն օգտվել այս ծրագրից։ Սակայն ուզում եմ տեղեկացնել, որ YouTube-ում կան բազմաթիվ ուսուցողական դասընթացներ, որոնք դիտելով դուք կկարողանաք ամբողջովին տիրապետել ծրագրին։ Իսկ վերջում հիշեցնեմ, որ ծրագիրը վճարովի է, սակայն համացանցում հնարավոր է գտնել այնպիսի տարբերակներ, որոնք որ հասանելի են անվճար։ Ինչպես ասում են, ընտրողը գտնում է։ YouTube վիդեոյի առաջխաղացման համար նախ պետք է հիշել, թե ինչպես է աշխատում դրա ալգորիթմը, իսկ այդ մասին ձեզ նախորդ վիդեոներում պատմել ենք, հուսով ենք, որ դիտել եք։ Եթե չեք հիշում, եւս մեկ անգամ կհիշեցնեմ։ YouTube-ը վիդեոյի հետաքրքիր լինել կամ չլինելը որոշում է այսպես կոչված watch time-ով, այսինքն այն փաստով, թե դիտողների մեծ մասը ձեր վիդեոյի որ հատվածն է նայում։ Օրինակ, եթե պարզապես նայում եք սկզբի մի քանի վայրկյան է եւ անջատում, YouTube-ը ավտոմատ սկսում է ենթադրել, որ ձեր վիդեոն այնքան էլ հետաքրքիր չէ ու դժվար թե ալգորիթմը որոշի այն տարածել։ Այս հարցում շատ կարևոր են ճիշտ թեգերը, իսկ ավելի կոնկրետ սխալ թեգերի բացակայությունը։ Նախ թեգերի համար կա հատուկ հատված եւ պետք չէ անթիվանդհամար թեգեր շարել վերնագրի կողքին։ Երբ փոստում եք YouTube վիդեոն, YouTube-ը ձեզ տալիս է հատուկ տեղ, որտեղ կարելի է օգտագործել թեգեր։ Իհարկե թեգերը կարող են լինել շատ եւ բազմաթիվ, բայց կարևոր է, որ դրանք կապ ունենան ձեր YouTube վիդեոյի հետ։ Շատերը, որքան շատ այնքան լավ սկզբունքի հետևից ընկնելով, օգտագործում են թեգեր, որոնք առհասարակ կապ չունեն իրենց YouTube-յան ալիքի հետ, կարծելով, որ սա կօգնի ել ավելի տարածել իրենց վիդեոն։ Իրականում սա կարող է հակառակ ազդեցություն ունենալ։ Պատկերացրեք, որ դուք նկարահանել եք վիդեո նորաձևության մասին։ Բայց շատ լավ իմանալով, որ մեր երկրում մարդկանց շատ են հետաքրքրում օրինակ քաղաքական թեմաները, որոշում եք ձեր թեգերում ավելացնել քաղաքականություն բառը։ YouTube-ը որոշում է, որ ձեր վիդեոն կապ ունի քաղաքականության հետ եւ սկսում է այն ցույց տալ մարդկանց, ովքեր հետաքրքրված են քաղաքականությամբ եւ օրինակ առհասարակ հետաքրքրված չեն նորաձևությամբ։ Վերջիններս կամ առհասարակ չեն սեղմում ձեր վիդեոյի վրա, կամ էլ սեղմելուց հետո հասկանում են, որ դուք խոսում եք հագուստից եւ ոչ թե օրինակ ազգային ժողովից, բնականաբար ձանձրանում են կամ զայրանում ձեր վրա կեղծ ինֆորմացիայի համար եւ փակում ձեր վիդեոն։ Այսպիսով YouTube-ը այն սկսում է համարել անհետաքրքիր ու դադարում է տարածելը։ Մնացած առումներով YouTube վիդեոն տարածելու սկզբունքները առանձնապես չեն տարբերվում այն սկզբունքներից, որոնց մասին շատ շուտով կպատմի Ժորը։ Իհարկե խորհուրդ եմ տալիս չմոռանալ նաեւ այն հնարավորությունների մասին, որ տալիս է հենց ինքը YouTube-ը ձեր վիդեոն տարածելու համար։
Օրինակ պրեմիերայի ֆունկցիան, որը ոչ միայն թույլ կտա ձեր բաժանորդներին նախօրոք տեղեկացնել, թե երբ եք նոր վիդեո տեղադրելու եւ նրանք ավելի էմոցիոնալ կլինեն ու ավելի շատ կսպասեն ձեր վիդեոին, այլև համապատասխան դաշտում դուք կկարողանաք շփվել նրանց հետ եւ կարդալ նրանց կարծիքները վիդեոյի մասին։ Բաժանորդների հետ հետադարձ կապը կարող է ապահովել նաև community բաժինը, այստեղ նույնպես կարող եք հարց ու պատասխան կազմակերպել եւ նախորդ տեղեկացնել ձեր նոր վիդեոյի մասին։ Մի մոռացեք օգտագործել նաև այլ սոցկայքերը, օրինակ Instagram-ն ու TikTok-ը կարող են շատ լավ օգնել YouTube ալիքի առաջխաղացմանը։ Instagram-ում, իդեպ YouTube-ում նույնպես կան, այսպես ասած, շահեկան ժամեր ձեր վիդեոները կամ լուսանկարները տեղադրելու համար։ Օրինակ ժամը 1-ին տեղադրած ձեր լուսանկարը կարող է այնքան լայք չհավաքել, որքան երեկոյան ժամը 9-ին տեղադրած ձեր լուսանկարը։ Չնայած այն բանին, որ աշխատանքային օրերին սովորաբար ավելի շահեկան են երեկոյան ժամերին տեղադրված լուսանկարները, բայց դուք ավելի հստակ կարող եք իմանալ, թե հենց ձեր հետևորդները որ ժամին են ավելի ակտիվ, մտնելով audience հատվածը, այնուհետև ստուգելով այս մասը։ Ինչպես տեսնում եք, այստեղ նշված է, թե հատկապես ձեր լսարանը շաբաթվա որ օրերին, որ ժամերին է ավելի ակտիվ Instagram-ում։ Instagram-ն առավել ակտիվ է տարածում այն post-երը, որոնք ունեն շատ պահպանումներ, այսինքն save-եր, մեկնաբանություններ եւ տարածումներ։ Հետևաբար, լուսանկար կամ վիդեո post-ելիս փորձեք ձեր հետևորդներին տալ հնարավորություն եւ ցանկություն վիդեոն save անելու։ Դրա համար սովորաբար մարդիկ կիսվում են որևէ անհրաժեշտ ինֆորմացիայով, որը հետևորդները կցանկանան պահպանել, հետագայում վերադառնալու եւ կարդալու համար։ Մեկնաբանություններ հավաքելու համար շատերը օգտվում են հարցեր տալու սկզբունքից, քանի որ մարդիկ շատ են սիրում հարցերի պատասխանել եւ գնահատում են, երբ իրենց կարծիքը կարևորվում է։ Facebook-ում վիդեոյի առաջխաղացումը կարող է տեղի ունենալ երկու հիմնական տարբերակներով։ Առաջինը դա ընկերների, հարազատների, բարեկամների շրջանում տարածելն է, ինչպես նաև կարող եք տարածել տարատեսակ Facebook-յան խմբերում։ Սակայն սա պետք է արվի հնարավորինս զգուշությամբ, որպեսզի Facebook-ը ձեզ չճանաչի որպես սպամ եւ չարգելապակի։ Ցանկալի է, որպեսզի տեսանյութը տարածեք միայն թիրախային խմբերում, այսինքն այնտեղ, որտեղ կան ընդհանուր հետաքրքրություններով մարդիկ։ Տեսանյութերի տարածման երկրորդ եւ առավել արդյունավետ եղանակը Facebook-յան գովազդն է։ Սակայն պետք է հիշեք, որ տեսանյութերը հնարավոր է գովազդել միայն այն դեպքում, երբ որ նրանք տեղադրված են էջերում, այսինքն ձեր հաշիվներում տեղադրված տեսանյութերը չեն կարող գովազդվել։ Գովազդ միացնելու համար պետք է մուտք գործեք ձեր էջ։ Գտնեք այն նյութը, որը ցանկանում եք գովազդել։ Որպես admin դուք կարողանում եք տեսնել boost post նշանը։ Սեղմում եք դա, ապա լրացնում համապատասխան տեղեկատվությունը, նշում գումարի չափը, օրերի քանակը, ընտրում գովազդի տարածաշրջանը եւ այլն, ապա սեղմում առաջ եւ վերջ։ Սակայն պետք է հիշեք, որ ամեն տեսանյութ չէ, որ կարող է գովազդվել Facebook-ում, քանի որ Facebook-ում կան որոշակի սահմանափակումներ։ Հետևաբար միայն Facebook-յան ադմինիստրացիայի կողմից որոշակի ստուգումներ անցնելուց հետո ձեր գովազդը կսկսի գործել։ Twitter-յան էջի առաջխաղացումը մի փոքր տարբերվում է մյուս սոցիալական ցանցերից։ Այստեղ նախ եւ առաջ պետք է հասկանալ, թե ովքեր են ձեր թիրախային խմբերը, որպեսզի կարողանաք ճիշտ պատկերացում կազմել այն բովանդակության մասին, որով որ կիսվելու եք այստեղ։ Հիմնականում այս հարթակն օգտագործող մարդիկ շատ են սիրում քննարկումներ, հետևաբար փորձեք ավելի շատ հարցադրումներ կատարել այստեղ եւ ներգրավել նրանց քննարկումներում, ինչպես նաեւ փորձեք լինել ակտիվ։ Եթե ձեր բլոգը նոր է Twitter-ում, ապա կարող եք օգտագործել մյուս սոցիալական հարթակները։ Օրինակ կարող եք Facebook-ում գրառում կատարել ձեր նոր Twitter-յան բլոգի մասին։ Առհասարակ Twitter-յան բլոգի առաջխաղացմանը շատ են օգնում հեշթեգերը։ Հետևաբար փորձեք հնարավորինս շատ օգտագործել թեմային առնչվող հեշթեգեր։ Մի խոսքով, ինչպես նշեցի, եղեք ակտիվ, retweet-եք, հետևեք տարբեր մարդկանց եւ մասնակցեք տարատեսակ քննարկումների։ Շատ կարեւոր է ձեր հետևորդների հետ պահել կապը եւ ունենալ գրավիչ բիո։ Ինչ է իրենից ներկայացնում այս ծրագիրը, նախ տևողությունը 2-ից 12 ամիս է, կարող են դիմել 18-ից 30 տարեկան երիտասարդները, ինչպես է ընթանում ընթացակարգը, հա։ Ներգրաված են հիմնականում 2 կամ 3 կողմեր, դա ուղարկող կազմակերպությունն է, որը ծրագրի թարմացումից հետո այլևս պարտադիր պահանջ չէ, երկրորդ կողմը կամավորն է եւ երրորդը հյուրընկալ կազմակերպությունը։
Նրանց միջև կնքվում է պայմանագիր, որտեղ ներգրաված են բոլոր կետերը, պարտականությունները եւ իրավունքները։ Դիմելու համար հիմնականում անհրաժեշտ է լինում ուղարկել մոտիվացիոն նամակ եւ ինքնակենսագրական, առանձին դեպքերում դիմում են նաեւ հարցաշարեր։ Դա կազմելու համար կան կազմակերպություններ, որոնք աջակցում են երիտասարդներին։ Ես իմ կողմից կարող եմ խորհուրդ տալ, որպեսզի դիմեն երիտասարդները։ Ինձ համար այդ փորձառությունը հրաշալի փորձառություն էր անձնային աճ գրանցելու համար եւ շատ նոր հմտություններ ձեռք բերելու համար, օրինակ լեզվական հմտությունները, միջմշակութային հաղորդակցման հմտությունները, ճամփորդելու շատ լավ հնարավորություն է, միջազգային ընկերներ ձեռք բերելու ցանց ստեղծելու հրաշալի հնարավորություն է։ Ծրագիրը շատ լավ հնարավորություն է նաեւ մեր երկիրը ներկայացնելու արտերկրում, քանի որ կոնկրետ իմ պարագայում, Իտալիայում, ինչքան ինձ համար զարմանալի էր, անգամ չէին լսել Հայաստանի մասին, ու ես փորձում էի մեր մշակույթի, մեր խոհանոցի միջոցով ներկայացնել մեր երկիրը, մեր մշակույթը, մեր հարուստ մշակույթը եւ շատ մարդիկ նոր իմացան Հայաստանի մասին ու հիմա արդեն նույնիսկ նպատակներ ունեն այցելելու Հայաստան, որը իհարկե մեր երկրի համար շատ լավ գովազդ կարող է հանդիսանալ միջազգային մակարդակներում ներկայացնելու համար։ Մոնտաժ բառը ֆրանսիական ծագում ունի, թարգմանաբար այն նշանակում է հավաքում, հավաքակցում, տեղակայում եւ բարձրացում։ Facebook-ում կա ավելի քան 60 միլիոն ակտիվ էջ, իսկ ամեն վայրկյան այստեղ գրանցվում է 5-ից 6 նոր օգտատեր։ Pinterest-ի օգտատերերի 67%-ի տարիքային շեմը չի գերազանցում 40 է, իսկ Instagram-ի օգտատերերի 90%-ը մինչև 30 տարեկան բաժանորդներ են։ Մինչ Vega ներկայացնում էր հերթական հետաքրքիր փաստը, Facebook-ում գրանցվեց եւս 50-ից 60 նոր օգտատեր։ Իսկ պիցան համարվում է Instagram-ում ամենաշատը լուսանկարված ուտեստը, որին հաջորդում է սուշին եւ սթեյքը։